çalışmayı uşağınızın biraz severiz. Covid tasninle ama barakım. Մեր երկրում տեղում ծած պատերազմական իրավիճակը դարձել են բոլորի սոգսաշատ առօրյայի անբաժանելի մասը։ Այսօր գեղեցիկ միջոցառման նպատակը մի պահ ամենից կտրվելն է, դադար առնելը և նոր շնչով մեր կյանքը շարունակելը, ի սպաս մեր երկրի, հայրենիքի, մերակայունացման և զարգացման։ Միջոցառման նշանակումն է մեր երկիրը դարձնենք ավելի լավը։ Իսկ այդ ամենի հիմքը մենք ունենք։ Ունենք պրոֆեսիոնալներ, ովքեր տարբեր ոլորտներում ներդրել են իրենց անմոռանալի ավանդը, ջանքը երանչ խնայելով, անձնվիրաբար նվիրվել են իրենց գործին և մշտապես ապահովել բարձր որակ և մակարդակ, իսկ հասարակության կողմից մշտապես արժանացել են դրվատանքին։ Իսկ այժմ խոսքը տրվում է Face of Country ամերիկյան ինկորպորացիայի, ինչպես նաև Business Dialogue Փակբաժնի դիրական ընկերության հիմնադիր, ռուսական ռեգիստր սերտիֆիկացման միջազգային ասոցիացիայի համահիմնադիր, կանադական Top 10 Award միջազգային ցանցի խորհրդի անդամ, 164 երկրների կողմից 2 անգամ ISO-ի վերաժողովում գաղտնիք վերկության ստանդարտացման միջազգային կազմակերպության խորհրդի անդամ ընտրված, միջպետական ստանդարտացման, չափագիտության, որակի կառավարման գործում անձնական ներդրման այդ բնագավառներում բարձր նվաճումների համար, ապա երկրների միջպետական խորհրդի որոշման պատվոշը կնշանով, Ռուսաստանի Դաշնության և ԱՄՆ նախագահների ուշանվերների անձնական հավաքածուից, ինչպես նաև միջազգային հեղինակավոր այլ կազմակերպությունների կողմից պարգևատրված իրավագիտության դոկտոր պարոն Ենոկ Ազարյանին։ Տիկնակ և պարոնակ, միջոցառման հարգելի մասնակիցներ, խորապես զգացված եմ և շնորհակալ եմ ձեր մասնակցության համար։ Մեր հիմնական գաղափարը, երբ որ հիմնադրվեց Face of Country երկի դեմքը ԱՄՆ-ում, պայմանավորված էր այն գաղափարի հետ, որ մենք կարողանանք լավագույններին ԱՄՆ-ում, հետագայում այլ երկրներում երիտասարդների, սպորտսմենների, մշակույթի և այլ ոլորտի գործիչների համախմբել և իրենց միջոցով ընդհանրապես երկիրը հետագայում նաև մոլորակը դարձնել ավելի լավ։ Այդ նպատակով մենք հավաքվել ենք այստեղ և ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ են բոլորը տարբեր ոլորտի ներկայացուցիչներ, տաղանդավոր անճարեղ մարդիկ, բոլորը բարի են, յուրականչուրը երբեք չի փորձել քաղաքականացվի և լուր մոնջ իր աշխատանքն է կատարել և այս օրինակով դրական իմպուլս փոխանցենք մեր ժողովրդին, որտեղ միայն վատը չի վարակիչ, նաև լավն է վարակիչ լինում և այս օրինակով փորձենք մեր հասարակության մեջ որոշակի դրական լիսկեր փոխանցենք։ Իդեպ Top 10 Award կանադական կազմակերպության մեջ ներառված են 35 երկրներ, 2013 թվականին մենք արեցինք Երևանի քաղաքապետարանում և այդ բոլոր ներկայացուցիչները մասնակցել էին, արեցինք Վրաստանում և տարբեր երկրներում, հիմա ընդհանուր մոտեցումը նաև, որ յուրականչուրը իր երկրում փորձի նմանատիպ միջոցառում կազմակերպել և հետագայում մենք կարողանանք կազմակերպենք այդ ներկայացուցիչների ընդհանուր համագումար, որպեսզի արդեն նշանաբարը լինի երկիրը աշխարհը դարձնենք ավելի լավը։ Շնորհակալ եմ։ Իր բնույթով այս բացառիկ երկրի դեմքը խորագրով միջազգային մրցանակաբաշխության առաջին անգամ է իրականացվում Հայաստանում։ Այն միտված է վերհանելու և արժանի գնահատանքի ներկայացնելու տարբեր ոլորտներում իրենց անմոռանալի ավանդը ներդրած տաղանդավոր հայրենիքին, ովքեր իրենց իսկ տեսակով կարող են հիանալի օրինակ հանդիսանալ գալիք սերունդների համար։ Միջոցառման կազմակերպիչներն են Business Dialogue, կանադական Top 10 Award, ռուսական ռեգիստր և այլ միջազգային կազմակերպություններ։ Երկրի դեմք միջազգային մրցանակաբաշխության հանձնաժողովը տարվա մարդ անվանակարգում ճանաչել է ռազմական գործիչ, արցախյան ազատագրական շարժման առաջին իսկ օրից նրա ակտիվ մասնակից և կազմակերպիչ,
հայրենիքի պատմության ծառայությունների համար տարբեր պարգևների, այդ թվում ազգային հերոսի կոչման արժանացած Արթուր Ալեքսանյանին։ Ազգային հերոս Արթուր Ալեքսանյան, հավաստագիրը հանձնում է պարոն Ելով Ազարյան։ Շատ շնորհակալ եմ բարձր գնահատականի համար։ Խոսքերը հիմա ինձ թվում անիմաստ է, որպես ես ուզում եմ վստահացնեմ ձեզ, որ այս պարգևին պարտավորությունն է ես մեկ անգամ ավելի լուրջ նայեմ այն ծրագրերին, ինչով ես հիմա զբաղված եմ։ Վստահություն ունեմ ձեզ, որ շատ շուտով մենք նորից բոլոր ազգերով, մեզ բարեկամ ազգերով և հիմնական մեր սփյուռքի բարեկամներով նորից ևս ուրախանալով ենք, շատ շուտով մենք նոր ու փայլուն հաղթանակներ ենք ունենալով։ Ես ձեզ վստահացնում եմ, փակակծերը չեմ կարող բացեմ, Աստված բոլորիս պահապան։ Սիրելի բարեկամներ, ես այս բոլորը ինչ-որ կատարվեց չէ, ինձ համար լրիվ անսպասելի էր, շատ շնորհակալ եմ դրա համար, շատ զգացված։ Ու իսկապես մարդ չկա, որը չսիրի իր երկիրը, իր հողը, իր ճանապարհը։ Մենք բոլորը սերտի իսկապես ինչ-ինչ գիտանք, մեր երկիրը տեսնենք, ինչպիսին որ կար, ինչպիսին որ մենք գիտենք, սիրում ենք բոլորս մեր հողը, մեր ջուրը։ Շնորհակալություն։ Երկրի դեմք միջազգային մրցանակաբաշխության հանձնաժողովը 11-ի բարերար անվանակարգում շքանշանով պարգևատրում է Մոսկվայի Արարատ Փարք Հայատ, Երևանի և Դեմոկի Հայատ Պլեյս հյուրանոցների սեփակորատեր բարերար, հայրենիքի մատուցած ծառայությունների համար պետական պարգևով, Ռուսաստանի Դաշնության արդյունաբերողների և գործարարների միության կողմից կազմակերպված միջազգային մրցանակաբաշխության ժամանակ Կոմս Լազերևի անվան շքանշանով և այդ միջազգային նվիրակավոր կազմակերպությունների կողմից պարգևատրված Սամվել Սարգսյանին, իսկ Երևանի Հայատ Պլեյս հյուրանոցի ռուսական ռեգիստր միջազգային ասոցիացիայի կողմից շնորհվում է ISO 10200 սերտիֆիկատ։ Բեմերագիրպուն տարերը Մոսկվայի Արարատ Փարք Հայատ և Երևանի Հայատ Պլեյս հյուրանոցների սեփակորատեր Սամվել Սարգսյանը։ Շքանշանը հանձնելու համար Բեմերագիրպուն ազգային հերոս Արթուր Ալեքսանյան։ Սիրելի բարեկամներ, դիկրակեր պարոնայք, սիրելի հայրմակիցներ, ուզում եմ ողջունել բոլորի թուրախան բոլորի տեսնելու, որովհետև վերջին տարիներին մի քիչ այսպես տարբեր պատճառներով կտրված ենք իրարից, ուզում եմ բոլորի լավ տրամադրություն ցանկանալ, շնորհակալություն հայտնել բարձր պարգևի համար, ուզում եմ հավաստիացնել, որ շարունակում ենք շարունակելու ենք աշխատել իրար հետ միասին և միայն համախմբվածությունը, միայն բարույթյունը, միայն
խելացի կազմակերպած աշխատանքը կարող է իրականում մեր երկրին, մեր հայրենիքին, մեր սիրելի Հայաստանին տանել դեպի առաջընթաց։ Շնորհակալություն բոլորին, շնորհակալ եմ պարգևի համար։ Շնորհակալություն։ Երկրում միջազգային մրցանակաբաշխության ուզվելով տարվա նկարիչ անվանակարգում ճանաչել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ, Հայաստանի նկարիչների միության արվեստի միջազգային ընկերության և նկարիչների միջազգային միության անդամ բազմակի մեդալակիր պատվավոր պրոֆեսոր Հրանտ Թադևոսյանին։ Սիրով պիտի նշեմ, որ իմ տանը իմ հյուրասենյակի պատից կախված է պարոն Թադևոսյանի ծաղիկներից մեկը։ Հարստակիրը անցնելու համար բերնեմ ունավիվում Հանրապետության ժողովրդական արտիստ Աշոտ Ղազարյանին։ Նկարը դիտողները մի պա իրենց լավ զգան, տեկներին հայտնվի ժպիտ ու օրը կգեղեցկանա։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար, շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեր զարգացումին, շնորհակալություն։ Հաղաշկության հասնաժողովը առողջապահության բնակավարում ներդրած անորանալի ավանդի համար շքանշելով բարգևատրում է Էրեբորի բժշկական կենտրոնի գլխավոր տնօրենի թերապիայի գծով տեղական բժշկական գիտությունների տեխնացու իր բազմամյա գործունեության, ինչպես նաև COVID-19 համավարակի ընթացքում բազմաթիվ մարդկային կյանքեր փրկած հարգարժան Հասմիկ Սահյանին։ Երևանի բժշկական կենտրոնի գլխավոր տնօրենի թերապիայի գծով տեղական ակտիվների Հասմիկ Սահյան։ Շքանշանը հանձնելու համար սիրով եմ հրավիրում Հանրապետության մասնակավոր արտիստ Ալբերտ Սաֆարյանին։ Շնորհակալ եմ իհարկե նկատելու և գնահատելու համար։ Կարծում եմ ես իմ աշխատանքի մեջ ոչ մի արտառոց բան չեմ արել, ընդամենը իմ գործն եմ արել, ուցե և նվիրվածությամբ եմ դա արել։ Ես ցանկանում եմ, որ մենք բոլորը, դուք բոլորը լինեք առողջ, քիչ օգտվեք իմ ծառայություններից և ձեր առողջությունը վայելեք խաղաղ երկնքի տակ։ Շնորհակալ եմ։ Երկրի դեմ միջազգային մրցանակաբաշխության հանձնաժողովը տարվա դերասան անվանակարգում ճանաչել է Երևանի Գաբրիել Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնի դերասան Հանրապետության մասնակավոր արտիստ Ալբերտ Սաֆարյանին։ Սիրոն բերմ զավիրում Հասմիկ Սահյանին ամերցել։
Արդից օգտվելով նաև շնորհավորում եմ բոլոր նրանց, ովքեր ստացել են իրենց մրցանակները և բոլոր նրանց, ովքեր դեռ պիտի ստանան։ Կարծում եմ, երկիր մոլորակ ավելի լավը դարձնելու գոնե մեր մասով Հայաստան երկրի սահմաններով, ասեմ, ապրել ու աշխատել Հայաստան երկրում կարծում եմ մի փոքր քիչ է, նաև պետք է սիրել ու ծառայել հայրենիքին։ Էն ինչ անում եք դուք, էն ինչ անում ենք, կարծում եմ բոլորս։ Շնորհակալ եմ։ Երկրի դեմ միջազգային ցանակապատության հանձնել ժողովը արարվեստի Պրագայում ներդրած ավանդի համար ամենակարգում ճանաչել է Բերդ պարային անսամբլի գլխավոր պարուսույց, մանկավարժական գիտությունների թեկնածու դոցենտ, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Կարեն Գևորգյանին։ Արդյոք Կարեն Գևորգյան, իսկ մրցանակը հանձնում է Բարգավաճ Հայաստան ուսակցության կանանց կուրորդի համարապետը Լուիզա Սարգսյանը։ Անչափ շնորհակալ եմ գնահատանքի համար, պարը մշակութային այն արժեքներից է, որի շնորհիվ հայ ժողովուրդը կարողացել է ամրակայել իր ազգային խառնվածքն ու հավաքական նկարագիրը, և դա է պատճառը, որ մեր ոգեղենիք պարերը եկել հասել են մեզ որպես ինքնության և ազգային նկարագիր, և ես կարծում եմ, որ հենց այսօրվա միջոցառումն է գալիս ապացուցելու դարերով անցած այն ճշմարտությունը, որ հայը ստեղծագործ և արարող ժողովուրդ է, և կարծում եմ, որ ամեն մեկս մեր ոլորտում, եթե այն նվիրումով աշխատենք, ոնց որ այստեղ հայտնի բոլոր այն մարդիկ, ամեն մեկը իր ոլորտում, կարծում եմ, որ մենք մեր երկիրը կդարձնենք ավելի լավը, և ուզում եմ ավելացնել մեր հարգարժան բժշկուհուն, եթե նա հորդորեց, որ իրեն մասնագիտությունից շատ չոք տվել, ես հորդորում եմ, որ մեր մասնագիտությունից շատ եք տվել ավելից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Երկրի դեմ միջազգային մրցանակաբաշխության հանձնել ժողովը տարվա լավագույն օրաթերթի լավագույն գլխավոր խմբագիր անվանակարգում ճանաչել է մեդիա ոլորտում բազմամյա փորձ ունեցող պատմաբան, իրավաբան, բազմակի մրցանակագիր, հրապարակ թերթի գլխավոր խմբագիր Արմինե Օհանյանի։ Համեցեք։ Հավաստագիրը հանձնելու համար սիրելի և հարգանքով բերում հրավիրում ազգային հերոս Արթուր Ալեքսանյանի։ Համեցեք։ Շատ շնորհակալ եմ իհարկե նման գնահատականի համար, եզակի բան է, որ գնահատվում է մամուլի աշխատանքը, որտեվ մենք որպես կանոն, եթե մեր մյուս մրցանակակիրները ժպիտ են բերում, առողջություն են բերում, բարեկեցություն են բերում, դրական էմոցիաներ են հաղորդում, մենք որպես կանոն հակառակը, բացասական էմոցիաներ ենք հաղորդում, բայց կարծում եմ, որ պիտի մարդը նաև լավ իրազեկված լինի, որպեսզի կարողանա պայքարել իր առողջության, իր բարեկեցության և իր առաջընթացի համար։ Շատ շնորհակալ եմ։ Դուք ցանկանում եք բարեկեցություն, առողջություն և ազգի փոխանցել, ըստ Երկրի դեմ միջազգային մրցանակաբաշխության հանձնել ժողովը աշուղական երկարվեստում ներդրած ավանդի համար անվանակարգում ճանաչել է ժողովրդական աշուղական երկարվեստի բնագավառում իր անջնջելի հետքը թողած Սայաթ-Նովա մշակութային միության ղեկավար պրոֆեսոր հանրապետության ժողովրդական արտիստ Թոմաս Պողոսյանին։ Համեցեք, պարոն Պողոսյան։ Հավաստագիրը հանձնելու համար սիրով բերեմ հրավիրում տիգին Արմինե Օհանյանին։
շնորհակալ եմ ուշադրության և գնահատանքի համար։ Հայոց լեզվից հետո երկրորդը ազգապահպան միջոցը երկն է և մեր ազգային պարը։ Սփյուռքում բազմաթիվ փաստեր են վավերացվել, որ մարդիկ հայերեն խոսել չգիտեն, բայց ահոթում են, երգում ու պարում են հայերեն։ Աստված մեզ պահապան։ Երաժշտության բնագավառում ներդրած մեծ ավանդի համար անվանակարգում ճանաչել է երաժիշտ և երաժշտական պրոդյուսեր Հանրապետության վաստակավոր արտիստ Արա Գևորգյանին։ Հավաստակուրը անցնելու համար սիրով բնագավառում Հանրապետության ժողովրդական նկարիչ Հրանտ Տադևոսյանին։ Ամենցեք։ Անչափ շնորհակալ եմ նման գնահատանքի արժանանալու համար։ Անկեղծ ասած, ես գիտեի, որ գալու եմ մրցանակ հանձնելու, և նաև մեծ պատիվ, որ մրցանակը հանձստացա հենց մեծ նկարչի կողմից։ Մենք որոշեցինք դեզ առաջ քաշել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ անչափ և կազմակերպիչներին, և գնահատողներին, և միջնորդողներին նաև։ Շատ շնորհակալություն բոլորիդ։ Եվ մի հատ բան ասեմ հումորով, Թովմաս Պողոսյանն ասեց երգի մասին, Կարեն Գևորգյանն ասեց պահի մասին, ես էլ կասեմ, որ երաժշտություն չլինի, ոչ դուք կերգեք, ոչ էլ դուք կպահեք։ Իր բնույթով բացառիկ երկրի դեմք խորագրով միջազգային մրցանակակ բաշխություն, որը առաջին անգամ է իրականացվում Հայաստանի Հանրապետությունում։